Ես 4 տարի ա մարդ են ման գալիս, 4 չէ, երևի 7 տարի ա մարդ են ման գալիս, մեկ մի քիչ ակտիվ, մեկ մի քիչ պասիվ, բայց մարդ են ման գալիս, ու տենց կշարունակեն ման գալիս թվում ա, ու տենց էլ չեն գտնի։ Իսկ ինչու հիմա ակտիվացավ այս իմպիչմենտի թեման ձեր կարծիքով։ Գարուն ամառ բանն ա, հավաքածուի քաղաքական ցուցադրության ժամանակահատվածն ա եկել։ Հիշում եք, որ Ազգային ժողովը նոր էր ընտրվել, ասում էին դե 6 ամիս, 6 ամիս հետո ցրվելու է։ Հետո ասում էին, որ վարչապետը հրաժարական ա տալու, որ ու նույնիսկ բացատրում էին, ասում էին, որովհետև ՔՊ-ի հետ հիմա հաճախ ա հանդիպում։ Հետո այդ նույն մարդիկ բացատրում, ասում էին, դե իրան պետք ա, որպեսզի ինքը այդ Ադրբեջանի հետ, մի խոսքով էս հերթական բաների մեջ ա, բայց խնդիրը կայանում ա նրանում, որ իշխանությունը այնքան բաց ա ու այնքան հաճախ է ամեն ինչ բացատրում եւ խոսում, որ կարծում եմ այդ շահարկումները, այդ բաները մի մեկ օրվա կյանք ունեցող գործընթաց են։